Սիրիայի պատերազմը, հետո Լիբանանում տեղի ունեցած պայթյունը։ Իրադարձությունները Հովիկ Ադուրյանին բերեցին հայրենիք։ Ընտանիքով տեղափոխվեց Հայաստան եւ հիմնեց սեփական ձայնագրման ստուդիան։ Միշտ միտքս էր, որ օրը պիտի փոխադրվեմ այստեղ։ Գարցես թե աս անցած դարին եղավ արիծը, որոշեցի անցած դարի օգոստոս 4-ին փոխադրվել Ալի բախտապար ասենք ինձի համար բալի բախտապար, բայց դժբախտապար Բայթունի օրն էր, որ ես Երևան հասա եւ այդ մեծ Բայթունի եղավ Լիբանան։ Ես անպայման, որ փոխադրվեցի Հայաստան, անշուշտ իմ ստուդիոն միտուն ունենայի Պապակսերս դա իմ գործն էր։ Հովիկ Ադուրյանը շատ սփյուռքահայ երգիչների է հյուրընկալում իր ստուդիայում։ Միասին համագործակցում են, ստեղծում նոր երգեր եւ հնչեցնում ոչ միայն Հայաստանի սահմաններում, այլ նաեւ աշխարհում հայտնի շատ հեռուստաալիքներում։ Համագործակցության հրավերները շատ են եւ տարբերվող։ Միսի մեջ աշխատած եմ, MTV-ի մեջ հայտակերում եմ ծազեմ, New TV-ի եւ այլն։ Ոնգե արաբական խմբերը այդ Դուբայ գործն ասեմ, մոտ 4-5 տարի չափ միշտ ճամփորդած կացած եկած եմ Կանադա, Ավստրալիա կացած եմ, Լոնդոն, Ֆրանսա, Հոլանդա, արաբական սաղ երկրները կացած եմ, Կուեթ, Դուբայ, Կատար, Բահրեն, մինչև Աֆրիկա էլ արիտ եղած կացած նվակած եմ։ Հովիկի թե գրած, թե գործիքավորած երաժշտությունները տարբերվող են։ Դրանք գալիս են երկու տարբեր մշակույթների համադրումից։ Հարազատ են հնչում թե հայկական, թե արաբական երաժշտություն նախընտրող մարդկանց ականջին։ Խաղում դա, այսինքն նույնիսկ արաբներն էլ այդ մեր մեջի հայկական համը գսիրեն։ Այսպես նոր համ ասենք մեջտեղ եկավ, հավանում եմ, սպիկա հայերքշները հետ գաբեր ունեմ, իրենց հետ կաշխալ։ Պատրաստ եմ նույնիսկ հոստերի մեր երկչները հետ գործակցել միասին լավ երաշխում հրամսենք։ Հովիկի համար հայրենիքը ամենաապահով եւ սիրելի վայրն է։ Այստեղ անկախ աշխատանքային բարդություններից կյանքը լի է ջերմությամբ եւ սիրով։ Առաջիկայում էլ նոր աշխատանքներ եւ համագործակցություններ են սպասվում։